Նկատեք, որ վարորդ չկա մեր Xpeng-ի ղեկին, վարորդը ես եմ, մեջ չեմ, հիմա ծրագրի օգնությամբ, ասենք, Expo. You understand? Xpeng-ը ջիբեցը, ինքն իրան պարկինգ է անում, պարկինգից դուրս է գալիս, ու էսի պաուզա կտաս, որ ասենք որտեղից են գնել այս հրաշք մեքենան, այդ որ դուք տեսաք, էլ մի բան ձեզ չի հետաքրքրելու, ասեմ իմանաք, ինքը մտ ուրիշ աշխարհի մեքենա է, brother, come here, please, come here, էսի մտ հետ բեր, էլի։ Եկեք ցույց տամ ոնց է հետ բերում, չինաց, մտ կարաս, you չինական խոսա։ Yeah, is here? Հա, դե դու հետ գա։ This ready. Հա, ready. Ready. Here check. Հա։ Ready. Another ready. Okay. Okay, դե Ready. դավայ, դու հետ գա։ Հա, Հիմա հա, տեսեք, հա, մեքենան հա։ հետ է գալիս, ասենք, ու իր ռուլին մարդ չկա։ Ինքը իրանով գալիս է։ Հիմա որ կայնեմ ստե ինքը չի գա, չէ՞։ Դե ջոգի որ ստե բան ունի։ Չխփեց, չխփեց։ Ուրա, ես ողջ եմ։ Okay. Այսինքն դուք մարդը չեք, տեսա, բայ brother, մտնում եմ, հա, ու սենց, սենց, սխմած պահում ես։ Արի, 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 արի։ No, Նայ, հիմա brothers, brothers։ Okay. Okay. Stop. Stop. Հիմա ես ենք սխմում, գնում է առաջ։ Գնա։ Yeah. Հա? Okay։ Okay, brother. Yes. Brother. Good, good car. Good car. This car is China very car. smart. China car. Very smart. Հա, smart car։ Մի խոսքով մենք դեմք ենք ախպեր Երևան տարածքում, Մի հատ ասենք, թող այնտեղ, այս ֆունկցիայից շատ ավտոներ լսի, չունեն։ Հա։ թող այնտեղ, թող մի հատ պարկովկա անի։ Հա, parking, parking, brother, parking։ Okay. First, Այս ցույց տու parking, now we are do it. Come to here. Գնա, Okay, come to here. գնա, գնա։ I teach you. You sit. Նստի կողը որ սովորցնի։ Sit. Անգլերեն սովոր, հա։ Ներսից պարկինգը դրինք, հիմա ինքը գնում է պարկինգը անելու։ Մենք խոսքի վրազներ տեղ են գնում, ախպեր, այս ավտոն իր համար պարկինգ է անում։ Ինքն իրան, իր Իրանք։ դաշտներով, բանով անում, չէ, այս պապը ոնց չգա։ Ինչ եք ուզում եք։ Մանավանդ աղջիկների համար պարկինգ անելը դառնում է շատ հեշտ։ Հիմա բարեկամներ կադրում Xpeng մակնիշի մեքենան է, որը Xpeng G6-ը, որը հզոր է, էլի։ Արա չխփես, հա։ Հա, խփի։ Okay, finish. Գլուխ են գովում, finish։ Finish. Հələ նայ ոնց կա այն ամանը։ Այ Նոր սիրտս գցում էր, հա, ասում ես խփելու է։ Դե, very good, brother. Very good, very, very good. Всё, դե էս ամենը, էս մեքենայի ձեռք բերելու համար եկեք ասեմ որ ոնց կառնենք։ Okay. Գնում ենք հիմա ցույց տանք ձեր Էս որ փողոցն էր։ Գարեգին Նժդեհը նույնիսկ ինքը Տոսկանայի փողոցն է, էլի, Տոսկանա որ ով որ գալիս է, ասենք իմացեք, եթե Տոսկանայի փող ունեք, կարաք սենց ավտո էլ առնեք։ Հեսա գնանք ցույց տամ։ Առաջվա Տեսլայի սալոնի տեղում է, էլի մեքենաներ ունեն, ստե հիբրիդներ կա, մերը կոնկրետ լրիվ էլեկտրական է ու խորհուրդ եմ տալիս, ով առնում է էլեկտրական, թող լրիվ full էլեկտրական առնի։ Հիմա մենք գտնվում ենք այս սիրուն սերվիզում, հեսա Carmore, Carmore, ինչ է, չգիտեմ, անգլերեն լավ չգիտեմ, ստե լիքը մեքենաներ կան տարբեր տեսակի։ Հեսա հեռախոսահամար կթողենք, եթե կհետաքրքրի, զանգեք, եկեք ու վերցրեք ձեր երազանքի մեքենան։ Կոնկրետ էս էլ ունի այդ նույն հնարավորությունները, էսի Xpeng G9-ն է, ավելի կոմֆորտ, ավելի լավ է։ Մի խոսքով, անփորձանք բոլորս։